Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը ընդունելության քննություններին ընդառաջ տեղեկատվական ակցիաներ է իրականացնում Լոռու մարզի տարբեր համայնքներում։ Ակցիայի նպատակն է ապագա դիմորդներին ուղղորդել բուհի ու մասնագիտության ճիշտ ընտրության հարցում։ Այս անգամ ինստիտուտի տարբեր ֆակուլտետների դեկաններ ու փոխդեկաններ հանդիպում ունեցան Լոռու մարզի Սպիտակ քաղաքի 3-րդ ավագ դպրոցի ապագա շրջանավարտների հետ։ Սկզբում աշակերտներին ներկայացվեց յուրաքանչյուր բաժինն ու նույն այդ բաժնի առավելություններն ու հնարավորությունները, որից հետո բաժնի ներկայացուցիչները պատասխանեցին առաջացած հարցերին։ 2012-2013 ուսումնական տարվա համար Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը ունի նորություններ, դրանցից մեկը կենսաբանաքիմիական ֆակուլտետի կողմից է։ 2012-2013 տարվա համար ընդունելություն կազմակերպելու են նաև բնապահպանություն և բնօգտագործում մասնագիտությամբ, նախորդ տարի չէր եղել, կպահպանվեն դեղագործական քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա-սիրակություն բաժիններով ընդունելությունը։ Այս տարի կտանք վերջին շրջանավարտները նախազորակոչային պատրաստություն և ֆիզիկական պատրաստություն մասնագիտության պարկա և հեռակա բաժիններով։ Այս տարի երկու մասնագիտությունների համար նորություն ունի նաև բանասիրական ֆակուլտետը։ Վերջին մասնագիտությունը, որ արդեն 4-4 տարում է, որ մենք կազմակերպում ենք, մինչ այդ չի եղել, թարգմանչական գործ մասնագիտությունն է, ոչ մանկավարժական համալսարանական մասնագիտությունը, որ պատրաստում է ոչ թե մանկավարժության բակալավր, այլ թարգմանիչ անգլերեն լեզու մասնագիտությամբ, այսինքն անգլերենից հայերեն, հայերենից անգլերեն թարգմանություն։ Եվ անցած տարի լրագրություն բաժնում չի կատարվել ընդունելություն, այս տարի նորից հայտարարվել է լրագրություն բաժնի համար ընդունելություն, այսինքն այս տարի բոլոր 5 մասնագիտությունների գծով ընդունելություն կկազմակերպի ֆակուլտետը։ Հանդիպմանը ներկա էր նաև ուսանողական խորհրդի նորանշանակ նախագահ, վերջինս իր փորձից ելնելով ներկա աշակերտներին պատմեց Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանող լինելու առավելություններն ու հնարավորությունները, ներկայացրեց բոլոր այն երիտասարդական ծրագրերը, որոնք գրեթե ամեն օր իրականացվում են թե ինստիտուտում և թե նրա սահմաններից դուրս։ Շատ ուրախ ենք, որ նրանց մեծ մասը հենց մեր բուհը նախընտրեց, իրենք էլ ասացին, որ հենց մեր բուհը, և մեր դեկաններն ու դասախոսները բացի այդ խորհուրդներ տվեցին և հրավիրեցին մեր բուհ այնտեղ դաս ինչ-որ վերապատրաստում անցնելու դասերի հետ կապված։ Իրենք աշակերտները գոհ էին այցելությունից, քանի որ բոլոր նրանք, ովքեր դեռ չէին կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում, ապա գոնե հիմա արդեն պատկերացում ունեն, թե որ բաժնում կարելի է սովորել։ Ես ընտրել եմ կառավարում բաժինը, ցանկանայի, որ հաշվապահության բաժին նույնպես լիներ, սակայն ոչինչ, եթե իմ ուսած բաժինը չլինի, ես կարող եմ կառավարումը սովորել մանկավարժական ինստիտուտում և շատ ուրախ կլինեմ սովորել մանկավարժական ինստիտուտում։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի նման տեղեկատվական ակցիաները շարունակական են լինելու, բուհի մասնագետները առաջիկայում հանդիպումներ կունենան մարզի այլ համայնքներում։ Գևորգ Դերցյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր, Սպիտակ։